Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ, այսօր վլոգը լինելու է Զատիկի մասին, կներկենք հավկիթներ ու որ հասցրեցի մազերս, գնացինք, գնում եմ խանութ, կանաչեղեն առնելու, տեսնենք լավ երաժշտություն է թե չէ, ոչինչ, գնացի Երեք պոչտայից էին զանգի հասախանութը համը պոչտա տեսնեմ բաղթուս կբերի բան ունեմ փաթեթ ունեմ մի հատ գնամ տեսնեմ կա թե չէ թե փակա արդեն բաղթս չբերեց չհասցրեցի գնացել էին արդեն մի 10 րոպե շուտ որ գայի կհասնեի բայց ոչինչ գնամ խանութս անեմ ու տուն գնամ արևտուրս արեցի Սենց բաներ եմ առել, ձուվիկներ եմ առել երեխեքին, զատիկներ, բանի համար, խոտի վրա դնելու համար։ Գնամ կանաչեղենս էլ վերցնեմ ու հայդե տուն։ Մոռացել էի, որ բենզին պիտի լցնեմ, բենզինը լցնեմ, նոր գնամ, թե չկմնամ ճանապարհին։ Խանութներում տեղ դադար չկար, այնքան մարդ կար, նոր տարուց շատ առևտուր էին անում ու ես ուզում եմ հասկանամ, այս կարանտինի մեջ չաշխատող ազգին այսքան փող որտեղից Կոմից էլ որ ունեն, թող ունենան թող հարուստ լինի ազգս, բայց թող չլացեն ասեն չկա հասա տուն Գնամ արագ, որ հասցնեմ այսօր ծնողական ժողով կա Zoom-ով Գնամ արագ, որ հասցնեմ մասնակցել, բայց ինձ որ մնար մեքենայի մեջից չէ իջնի ու տենց երկար կքշեի Շատ եմ սիրում մեքենայով քշել, երկար ճանապարհ շատ եմ սիրում Ինչ-որ մի հատ պապիկ խոտեր է հավաքում մեր դռան դեմից Ինչ խոտեր է տնած հավաքում, չգիտեմ Հետաքրքիր էր Գնաց Սզվում եմ, շախ ոտերս ցեխ է աղելի Հիմա կասեք, բա դու ինչի էիր խանութ գնացել, ես գնացել եմ հաց եմ առել, եկել եմ Ջան, ու կանաչի եմ առել 4 հատիկ Դաժե կոտ եմ չկար Ավիրել էին Որ այս կոմ կանգնես չի ուտի Շունը հարցակվել Անյայի վրա մեր շունը մեծ է Ջան, գժերին էլ է Հետևից է գնում, որ ուտի Ես աստեղ եմ վերջնելու, որ չգայի Ոչ է Թեսար, Ծնողական ժողովը Zoom-ով վերջացավ, հիմա հավկիթները պետք է խաշել Ես ձեզ ցույց կտամ հավկիթների խաշելու տարբերակ, որի դեպքում հավկիթները չեն կոտրվում Չնայած, որ արդեն այդ տարբերակի ժամանակել են մի քիչ կոտրվում, բայց դե համենայն դեպս ցույց կտամ Միգուցե դուք անեք, փորձեք եւ ձեզ մոտ չկոտրվեն հավկիթները Ուրեմն այսպես կաթսայի տակ դնում ենք ափսը Ուղղակի ափսը ենք դնում Հիմա ցույց տամ Այսեն Տեսեք Այսպես ափս եմ դնում հակառակ ջուրը հիմա սառը ջուր ենք լցնում որպեսզի չճաքեն հավկիթները Ինչի համար ենք սառը ջուր լցնում, քանի որ հավկիթները սառնարանից պետք է հանենք, նրանք սառն են, հետևաբար եթե գոլ ջուր լցրեցինք հավկիթները ուղղակի կճաքեն, ինձ թվում է բոլորդ արդեն գիտեք, հիմա արդեն ցույց տամ ոնց եմ դասավորում Հավկիթները պետք է զգուշությամբ դնել, որպեսզի չճաքեն Վերջ, հիմա միացնում ենք, արի դու միացրա Ու երբ որ սկսում արդեն եռալ, պետք է կամացացնենք, որպեսզի շատ բլբլթալուց իրար չխփեն հավկիթները ու չկոտրվեն Ինչպես ասեցի, այսօր եթե հասցնեմ, մազերս էլ կներկեմ Այս ներկերս է, 3 տուփ,
213 համար 227 227 երկու հատ կարամել ու անտառային կաղին ինձ թվում է կստանամ այն գույնը որ այն նկարից մեջ էր 51-ը ճաքելու է տեսեք ինչա մեջից դուրս գալիս Իսկ աչքից ճաքած է եղել հենց հələ տեսեք բոզերոկները մեջից դուրս գալիս Այսի անենք այս ընթացքում հասցնեմ մազերս ներկեմ Չկարացար բարձրանաս Նոր ուզում էր բարձրանալ պադակոնիկին մեջքի վրա ընկավ Հավկիթները եփվեցին, հիմա զգուշությամբ պետք է հանենք, որպեսզի սառեն։ Սառելուց հետո նոր կկարողանանք ներկել։ Ուրեմն 35 ծվից ունենք ընդամենը 2 հատիկ կոտրված ծու։ Փաստորեն ափսեն օգնեց մեզ։ Մինչև հավկիթները կսառեն, ես մազերս կներկեմ այդ ընթացքում։ Նոր հավկիթները կներկենք։ Այսօր ներկելու օր է։ Ուրեմն այսօրվա ներկերից համարներն են արդեն ասել եք կարծես թե 227, 213, 227-ից 2 հատ է, երրորդը չկար, բայց փորձել եմ մոտ գույն վերցնել։ Սա մեջ մի քիչ կարծես թե կանաչավուն պիգմենտ կա։ Ավելի ճիշտ պերլամոտ բանի, պեպիլի պիգմենտ կա, դե պեպիլը կանաչով են կարծեմ ստանում, էլի։ Բայց ինձ թվում է կլինի իմ ուզած միդովի գույնը։ Երեքը խառնում եմ մի ամանի մեջ, տեսեք, գարոխով ամանի մեջ։ Գարոխի հոտը գալիս է միջև հիմա։ Նախքան ներկվել է պետք է հագնել համապատասխան ֆորմա ներկվելու համար, որովհետև ես շատ փնթի եմ ներկում իմ մազերը ու սաղշորես կեղտալնում։ Այդ ընթացքում էլ կհասցնենք սրճել ես ու ամուսինս։ Նացիկ։ Ահն համապատասխան ֆորման արդեն հակա, շատ եմ սիրում ես մայջկաս, ամարները կարելի է հակնել, բայց դե հերախոսողս, բայց դե ուրիշ ֆորմ, մի հատ ունեի լրիվ փչացրել էի, կաշխատեմ լավ կսել, որ չվնասեմ մայջկաս, ամարը շատ սիրում կլինի, ուրեմն, պրիստիժ եմ առնում, ես թանկանոց ներկեր չեմ առնում, Սրանով էլ ենք մենք յոլա գնում, լավ ամենք, չենք բողոքում, գնացինք, օքսիդն ենք խառնում, ու գույնը, չէ, օնլայն չէ, օնլայն թե լայվ, օնլայն, գնացինք, ոնց է երևում, որ դու ջաջ ես, դու լեն, հատնեկլասնիկ, դու հատնեկլասնիկ ունես, Գնացինք, 3 տուփ ներկը սրա մեջ է, ինչ եմ 3 տուփ անում, որովհետև իմ մազերը շատ խիտ է, հեսա կտենանք, գլուխսա մեծ, գլուխի մեծությունն ինչ կապ ունի մազերի շատության եմ, քո գլուխի իմ գլխից մեծ է, ինչքան մեծ է գլուխը, այնքան մազի մասշտաբը շատ է, չէ, կոֆե եմ խմում համել էլի ձեռի հետ, Չէ, լտակ չեմ կարող խմեմ սենց։ Խառնում ենք շատ լավ, պետք է խառնել։ Կարծում եմ գիտեք ոնց են մազ ներկում, նոր հեծանիվ չեմ հորինել։ Բայց դե հիմա մենք սենց նստած իրար հետ մազ ենք ներկում։ Ոյ, շմավոնը հայ չաղ է եղել, yani շմավոնը երբ անի հար եղել։ Շմավոնը если что Նեի կորեցի սա շալվարս։ Շմավոնը если что մեր երեխեքի Կնունքի տերտերն է, մեր լավ ընկերն է, եթե գիտեք շմավոնին, տեր շմավոնին, հենա տեր շմավոնը, ինքան լավ ընտանիք ունի տեր շմավոնը, ուրեմն, ոնց ենք ներկում մենք մազ, մազերը առհասարակ ներկում են, հետևից ասել եմ արդեն զապիլիկից, բայց քանի որ իմ ներկը շատ է, Ես մի անգամից տեղից կսկսեմ ներկել, ոչ մի բան չի լինի, շատ սխալ ներկվի էլի, սենց լաքեքով, հագնում ենք ձեռնոց, կյանք նայից սիրուն եմ,
Թող լայքեն այն մարդիկ, ովքեր որ 3 հատ տուփ առնում են ու այն 2 հատը պահում են, նավսյակի պետք կգա էլի ձեռնոցները, տակ-տակ պահում են։ Գնացինք։ Անա սանրը բեր։ Մազներկելը 30 րոպե է տևում, հարգելի Էդգար Տեր-Հովհաննիսը։ Սուրճը խմեք ձեր։ Երկու հավասար մասի ենք բացում բարսերը։ Բարսերը շատ կեղտոտ են, որովհետև պետք է այդպես լինի։ Ժելե եմ անգամ արել 3, ինչքան կեղտոտ, այդքան լավ։ 3 օր չեմ լվացել գլուխս, իդեալական է ներկելու համար։ Անահիտ, մի հատ սանր բեր։ Հա։ Սկսեցինք։ Հիմա տեսեք, ես նայում եմ այդտեղ ու քսում եմ, առանց հայլի եմ քսում, էլի։ Ամբողջ երկարությամբ։ Հետն էլ երգ եմ լսում։ Ժապ ջուպ ջուբրուպ։ Ասում է, չէ, որ ես շատ փնթի եմ մազներկում։ Մերսի կանք։ Արվեսենքում վրա չքսվի։ Էսպես։ Ինչ եմ անելու, սանրով հետո լավ սանրելու եմ, ոչ մի արտառոց բան չեմ անելու, էլի։ Որ սաղ տեղերով տարածվի, բայց կարևորը սենց շերտ-շետ քսեք, որ բոլոր տեղերում ներք լինի ու լաքաներ չմնա։ Հա։ Ես իմ երկն է։ Անետ։ Տալկովը երկը չի։ Տալկովը երկն է։ Տալկով, իշեցի։ Մահացավ էդ մարդը, ջահել։ Շատ անհարմար այն իջալոց ասեմ առանց հայլի մազ ներկելը, սենց բանի մեջ, կամերայի մեջ էլի նայելով ներկելը, հայլի չեմ բերել։ Ինչա։ Ոնք է երկն էլ է մոդեն անցած։ Լավ էլի է։ Հիմա ուզում ես ասես Եգոր Կրիդը մոդնի երաժիշտ չի։ Եգոր Կրիդը իմիջվա մոդնի երաժիշտն է համարվում։ Դե այդպես դու չգիտես, որտեղ դու այն մոդայի մարդ ես։ Որ թիվ է սա պետա։ Հիմա էտա, կնես դու որ թիվ է ծավտան է։ Որ դես պետի դու Եգոր Կրիդին իմանաս, ասենք։ Դու Եգոր Կրիդը կեզ իմանա։ Չէ դե երեխեքն հիմա Եգոր Կրիդ են լսում, կյանք ասենք ոնց բացատրեմ քեզ։ Նատոյի մոդնա մուզիկա։ Հասկացար, ջահելները։ Քեզ լսում են հասուն կանայք իմ նման։ Հիանալի եմ ես մազներկում, եթե ուզում եք կարող եք գրանցվել, ես չէ, չեմ կարող Ղարաբաղցու բարբարով խոսամ։ Չեմ կարա, չեմ իմանում, հա? Արա չի կարա, մենակ են բանի ռեկլամն է կարմաստ է, ուզում են շղավուրդանել ես կարմատում։ Երեք վիդեո դան գրամ չենդի իմ առոշիներ ապիրանը, սլա եթե հատ չտես, տլա կաղչտեմ ուտես։ Ես էլ շատ չեմ տկուն թակում լող մարոշիները, կիրալեմ էլ հալ կշտացյալ չի։ Կրատկենդի, չգիտեմ ես Ղարաբաղի բարբար, կարող է հասկանեմ, որ խոսան, չնայած բարեր կա, որ չեմ հասկան, բայց Իջևանի բարբարը ծերից ծեր հասկանում եմ, որտև մանկությունս Իջևանում եմ։ Չէ, պոմ, չէ վարչապետ դառնալը ես է Իջևանից եղավ։ Հյանալի եմ ես մազներկում, ասածս էտ է, էլի, որ մազներկելուց լավ ես։ Այ
մազ ես եմ լավ ներկում, ահա։ Հիմա, այս մեկ, հիմա անցնենք մյուս կողմին։ Շանսոն երեկոյական կես ինչ ալիք ես դրել։ Օրդե։ Շմի խաբարա։ Սաղ կյանքը շանսոն չեմ սիրել։ Միակ շանսոնը, որ լսում եմ, էդի Շարլ Ազնավուրն ծախարորդը շանսոն չի երգում էդ գոր։ Мишка задумал разводиться. Увел жену. Случилось, и она не была уже вашей женой. Վայ քու, լսած։ Ասում է увел вашу жену, ասում է она не была уже вашей женой։ Չանգիստ են, չէ՞ իրար այդ թեմաներով խոսում։ Ինչ էր անում որ։ Ինչ էր անում։ Լյուբան կանի։ Լյուբան ում սիրածներ է դեղել հայտնի։ Հա։ Պայզա։ Դրամանը կարակյալի կանքայը։ Посмотрите фильмы, почитайте книги, займитесь интернетом, вашей семьей. Վայ կյանք դեմրավ ես իրան շատ սիրում եմ մի։ Но оставайтесь. Ինչ ան մարդասեր մարդ ես լսի։ Մարդատյաց ես դու։ Ահա բա։ Մաշային սիրում եմ ես։ Իրա կերպարը ես սիրում եմ։ Ասում ես են թվերին Մաշայի կերպարը բան էր էլի էդ։ Չէ՞։ Հա՞։ Դե։ Մաշան են թվերին իսկականից ռասպուտնիցա էր էլի, չէ՞։ Հա՞։ Դե թվերին դու ինչ Մաշա սիրեր է։ Որ թիվ ես դու։ Ինքն էլ ջարը տղեկի է շատ սիրում, ասեմ իմ իջալոց։ Եթե Վարշավիներ կան ինձ հետևող, հասկանում եմ, որ դուշ-ռեզդիրայշի բան եմ անում, բայց դեր տա։ Ես սենց եմ ներկում մազերս։ Խնդրում եմ ըմբռնումով մոտենալ ինձ։ Բայց խա Լյուբայի երգը։ Կաղա Լյուբայինը չի, պրոստը շանսոն երգ է, Լյուբան երգել է, ինչ գիտես, հա։ Հիմա տակը ինչքան մնացել է, սենց, խաղերը, ես, սող շոլվորս կերտորի ես, ես կողքերն է կարևորել, վա, կողքերն է կարևորը, որ լավ բռնի։ Հեսա կվերջացնեմ, սպասում եմ, որ ձվերը ներկենք հավքիքներում։ Հա, արևս, հեսա վանզերս է ներկեմ ու գնանք։ Դու կյանք սաղ ներկարի վրես։ Չի պայթ, երկու հատիկն է պայթ են թամենը տղես։ Շո, հիմա այսքան էլ սենց լցնում ենք ու հեսա ձերքերով պետքա տարածեմ լավ։ Այս է նշանակում լավ առատ մասերը ներկել ներկով, այսինքն որ առատ այլի ներկը քչություն չանի ընդհանրապես, որ լավ ներկվի, որ հավասար բռնի գույնը։ Հեսա կփորձեմ սանրել, այդ մի քիչ բարդ պրոցես է, բայց դե պետք է էլի, գնացինք հիմա։
Սենց ենք անում ու փորձում ենք սանրել։ Չնայած որ արդեն լավ տարածվել է, ես իմիջայլոց հոնքերս չեմ ներկում, չգիտեմ արժի ներկել, կարող է այդ որ հոնքերս ներկեմ գեշ կլնի, մազերի գույնին էդ, խնդալու կլնի, որ հոնքերս մազերից գույնի ներկեմ, ասում հա։ Բայթելա, հա հեսա եկա։ Թողում ենք սենց 30 րոպե, 30-ից 40 րոպե ու լվանում ենք։ Մինչև այդ մենք կանանք արդեն ներկերը բացենք, ինձ թվում է, որ չարժի ընդհանրապես սանրել, որովհետև այնքան լավ է, սվել սա։ Հիմա պտի պահեմ, մի քիչ տղես, հետո լվամ։ Վերջ։ Գնացի, պահենք է, չեմ սանրում մազերս, 30-ից 40 րոպե պահում եք, այդ ընթացքում կհասցնեմ ներկերը անել զատիկի։ Ընկա վերախոս ասի։ Отлично. 3, 4. Շանսոն ենք ասում, շանսոն ենք խոսում։ Տենում եք ինչ բան եմ կսել, շատ զգուշ եմ էլի ես ներկում, վապշե։ Волны ласкают. 5, 6, 7. Марджанча, марджа. Всё, գնացի լվամ։ Վերջ։ Մոտեսնենք ինչ գույն է եղել։ Չնայած չորացնելուց հետո նոր կերևա։ Եկան կարակ։ Որտե՞ղ եք անվանի։ Իմ ամենասիրած շալվարն եմ հագել։ Շոտ եմ սիրում է շալվարը, շոտ։ Կարատ ինչ ես ուզում։ Այս մայկանել եմ ֆրացիում։ Լավ, մազերս ֆենեմ ու գնամ ներկեմ հավկիթները։ Բայց մինչև ֆենեմ, նա փլաֆը գցեմ, Ո՞վ են ասում տատը, փլաֆը գցեմ, եկալի գցեմ փլաֆը։ Մի հատ փլաֆը սարքեմ, ուրեմն մենք вообще մենակ սիրում ենք IS բրինձը, white flower։ Մի անգամ զանգել եմ, սաս ասում եմ, բարև ձեզ, ասա, հա, թողտամ, ասում եմ, բարև ձեզ, ինչ ես ուզում։ Շարփենք ավտո։ Հակետոր ես ուզում թաց, հիմա տամ։ Կտեղեն է գիտի։ Հա, զանգել եմ ասեմ բարև ձեզ ինձ մի հատ white flower brinz կտակ։ Հիմա այդ աղջիկը ընկել է խնդում է։ Ասում է brinz, բայց որ white flower-ը brinz ստացվեց էլի։ Հիմա ցույց տամ թե ես ոնց եմ անում փլաֆը, ցանկացած ու բրինձով փլաֆը, ոնց եմ անում։ Նախապես ես տապակում եմ բրինձը, այսինքն չեմ լցնում բաժակով բրինձ, բաժակին 2 բաժակ։ Էդի փլաֆի ռեցեպտն է։ Շիլայինը բաժակին 4 բաժակ։ Էդի կստացի իմացել եմ Մեդո ջաջայից, որ ամուսնացել են, ես չգիտեի էլի, այդ որ տենց է։ Ու այդ երբեք ինձ չի խանգարում, միշտ չոտկի լինում է։ Մանավանդ այս բրինձի դեպքում, որովհետև կան բրինձներ, որ շատ կապրիզնի են, էլի, բայց էսի շատ լավն է։ Կյանք մի քիչ կամացածու այս։ Եղավ է։ Հա, հիմա ցույց տամ որտեղ եմ անում։ Մի տուփ white flower բրինձը լինում է մոտավորապես 4 հատ այսենց բաժակ։ 4 հատ այսենց բաժակ։ Տեսեք, սա լցրեցի։ Հիմա այս ամենը պետքա շատ քիչ ձեթով մի քիչ խարկել, տապակել։ Ինչ եմ այսպես անում, որովհետև տապակելու դեպքում բրինձը հետո էփելուց հետո հատուր է կանգնում, շատ հավես է լինում։ Հետո կասեմ ընթացքում էլ ինչ եմ անում, որ վերջում ինչ եմ անելու, որ ավելի հատիկ, իսկ թվում է այդ համարյա բոլոր տնային տնտեսուհիները գիտեն, այդ որ սրբիչ են փռու վրան։ Հեսա ցույց կտամ։ Տեսեք, արդեն երևում է, որ բրինձը հատիկ է եղել, տեսնում եք, սպիտակում է ինքը։ Սկսում է սպիտակել։ Հենց որ արդեն զգում եք ուզում է դեղնի, չենք թողնում որ դեղնի։ Ուղղակի լցնում ենք ջուրը։ Ինչքան ենք ջուր լցնում ենք մեր լցած քանակի 2-ը։ Լցրել ենք 3 հատ լրիվ բաժակ բրինձ եւ համարյա 4 բաժակ։
Լցնում ենք ուրեմն 6 բաժակ պոլնի ու համարյա 7.5 բաժակ, համարյա մի բաժակ ու կես էլ, ընդհանուր 7.5 էլի, որ 8 չլինի։ Ահա, գնացինք։ Մեկ, երկու, դե մինչև 7.5-ը չհաշ։ Լցրեցի 7.5 բաժակ, նույն բաժակով ջուր տակ, ջուր եմ լցնում, համարյա երման ջուր։ Հիմա սրա մեջ կանեմ աղ, աղը կանեմ մի քիչ շատ, որովհետև ինչպես գիտեք բրինձը շատ է քաշում աղ, մենք էլ աղի ուտող ենք, հետո որ այս աղի բրինձի հետ քաղցր չամիչը շատ իդեալական համադրություն ա լինում էլի, աղն է լցնեմ ու թողնեմ եռա։ Մեկ ճաշի գտալ աղ եմ լցրել, վերջ, հիմա թողնում ենք բարձր կրակի տակ, հենց եռումա, մի քիչ իջացնում ենք, որ չթափվի, իմ սիրած գտալը, արդեն հայ գնացել, վայ-վայնա մնացել։ Այդ ընթացքում կարանք արդեն չամիչը տապակեք, ես չամիչը չեմ խառնում բրինձի հետ, որովհետև մեր տանը չեն սիրում, մենակ ես ու Էդոն ենք ուտում, տենց երեխեքը չեն կպնում։ Բայց вообще մամաս ռեցեպտ ունի, մամաս որ սարքում է լավաշա փռում տակը, ձույ է ջարդում վրեն, մի խոսքով sense տորտ է սարքում։ Մենք տենց չենք անում, որովհետև չենք սիրում, էլի երեխեքը չեն սիրում։ Հիմա առանձին կտապակեմ չամիչը, եթե ունեք տանես ուխավրուտներ, ասենք շատ համով ա լինում ծիրանի չիրը, բայց ես ունեմ բանի չիր, կարալոկի չիր, ես կարալոկի չիր կկտրտեմ մեջ, էլի ընտիր ա լինում։ Ուրեմն նախապես ես չամիչը դրել եմ ջուրը, հեսա ջուրը կմաքրեմ, բայց գիտեք ինչ եմ զգացել, տեսեք յուղոտ է ջուրը, ասում կարող է փայլի համար չամիչին ձեթ են տալիս, որովհետև յուղ ա լրիվ, sense բան չէի նկատել հələ ոչ մի անգամ։ Չամիչը նախապես մաքրել եմ, իր պոչուկները բանը էլի չոր բաներից ու վերջ։ Հիմա սա սենց բան կանեմ, կքամեմ ու կսկսեմ սարքել։ Չամիչը կտապակենք արդեն յուղով, այդպես համով է։ Մեր բրինձը եփումը մի քիչ կամածացնենք արդեն տակը, որ կամած եփի, իսկ այնտեղ դրել եմ արդեն չամիչի համար թավան չուգունից, իմ ամենասիրելի թավանն է չուգունից։ Այսպես ու մեջը դնում ենք յուղ, որ հալվի։ Մենք կարալոկի չիրել անել, բայց Էդգարն ասում է մի արա, ասում է ես էդի ուտեմ, մի արա մեջը։ Բայց ես արել էի անցած տարի ծիրանով, ընտիր էր, սենց ուռումով, սենց քաղցր։ Հա, հիմա յուղը հալի, նախապես փորձում եք չամիչը, եթե թթվաշա, շատ եք անում շաքարավազը, եթե քաղցրոտը քիչ եք անում շաքարավազը բանի մեջ, յուղի մեջ, կարող եք շաքարավազի փոխարեն անել մեղր, էլի ընտիր ա լինում, այսենց ա լինում, ես մեղր էլ ունեմ, բայց շաքարավազով կանեմ, քիչ կանեմ, 2 գտալ շաքարավազ կանեմ, նորմալ է, մի քիչ պետք է սենց կարամելիզացնել շաքարավազը յուղի մեջ։ Ահա, հալեց, ես շաքարավազը ավելացրեցի, հիմա սա պետք է ուղղակի մի քիչ տապակել, որ հալվի շաքարավազը։ Ահա, հալվեց, տեսնում եք արդեն շաքարավազը, շատ քիչ մնաց, այսքան է հալվի ու արդեն լցնեմ չամիչը։ Հիմա լցնում ենք, ուի, չամիչը, որ մի ձեռքով եմ անում դրանից է։ Չամիչիկները ոնց ուռեցին, ենքան եմ սիրում, որ սենց են լինում։ Հիմա 5 րոպե կթողենք մարմանդ կրակով իրա համերը խառնվի ու կանջատենք։ Այսքան բան։ Մեծ եսիմ ինչ չի էլի չամիչ տապակելը։ Բայց սա յուղեղ ա, գազով։ Ընթացքում փլավն արդեն էփեց։ Ու ես բուղը չի թողում, տեսնեք։ Փլավն արդեն էփեց, հիմա ինչ ենք անում։ Այսպես խառնում ենք մի թեթև ու տեսեք ինչ եմ անում։ Վերցնում ենք շատ մաքուր թեյի սրբիչ են ասում, չայն էպոլատինսը, հայերեն չգիտեմ, թեյի սրբիչ երևի էլի, ու այսպես ծածկում ենք իրան, տեսեք, այսպես, արդեն անջատած է տակը, ջան, ընգավ մեջը, ոյ, չր ընգյա, անջատում ենք տակը, այսպես ենք անում ու իրա կափարիչով ամուր փակում ենք,
ավելորդ խոնավությունը հեսա կքաշի ու փլավը կդառնա հատիկ։ Փլավը պատրաստ է, խնդրեմ։ Էն էլ հեսա կվերջանա ու զատիկի փլավը թամենը տևեց ինչքան մի 15 րոպե, 15-20 րոպե, այսքան բան։ Ես իմ ինչ մեծ պատմություն չի էլի, որ վայ, զատիկից փլավը չեմ գցել։ Ուֆ, բարի ախորժակ։ Չգիտեմ դուք եր, բայց ես սկսել եմ արդեն։ Հոտը։ Թամուվա։ Լոքա։ Հələ տեսեք ինչ հատիկ ա եղել փլավս, այս իրա մասին էի խոսում։ Կարմիր ա մեր արևելը նայեք գժվում եմ։ Տեսեք հələ ուֆ։ Ուրեմն այսպես ունենք 5 գույնիներ, կանաչ, մանուշակագույն, դեղին, կարմիր ու վարդագույն։ Վերցնում ենք 5 հատ այսպեսի խաղա 1 լիտրանոց ու անում ենք այնպես ինչպես գրված է թղթի վրա։ Այսպես ուրեմն գույները բացեցինք, լցրեցինք, այս մեկը չի լցրել։ Բանկաների մեջ, հիմա ամեն բանկայի մեջ մի բաժակ ջուր ենք լցնում։ Վերջ, արդեն ամբողջը լցրել ենք, հիմա խառնում ենք։ Կարող ենք գտալով խառնել, բայց ես այսպես եմ անում ուղղակի։ Խառնում են իրանք։ Հիմա վերցնում ենք հավկիթները ու շատ կամած դնում ենք մեջ, ես երեխեքը չեն կարանեն, որովհետև կկոտրեն։ Կամած, նոյ կկոտրես, կամած, տղես, կամած, մեջն ենք դնում։ Կամած, տղես, կամած։ Ապրես։ Բասի հիմա ես քեզ կասեմ, էլի կանես թե չէ։ Ասի։ Мои красные. Տեսեք, մի ձու ավել դրեցինք ամեն տեղը, պետք կարող ենք այն մյուսի հետ դնել։ Ինքատե մնաց։ Հիմա պետք է սպասենք մի քիչ։ Հիմա պետք է նախապատրաստել տեղը, որտեղ որ դնելու ենք հավկիթները։ Եթե ունեք սենց պալատինցը, շատ լավ, եթե չէ կարող եք սովորական քիթ վերցնել։ Վերցնում ենք 5 գտար, որպեսզի ներկերը չխառնվի ու փորձում ենք կամած պտտացնել։ Առանց կոտրել։ Այստեղ կարևորը չկոտրելն է։ Տեսեք ինչով է սա։ Արդեն կարող ենք հանել տակինները շատ զգուշորեն, որպեսզի մյուսները չկոտրենք։ Այսպես ու դնում ենք այստեղ թղթե բանի վրա։ Չեմ կարող ես տակին հանել։ Զգուշ տղես, ես տակինն ա տղես։ Տակին է չի ես մի րոպե։ Վերևինն է։ Հա, վերևինը պետք չի։ Վերջ ներկեցինք, հիմա գիտեք ինչ կարող ենք անել։ Կարող ենք ուղակի յուղով մի քիչ մաքրել, որ ավելի փայլուն դառնա, բայց դրա կարիքը չեմ զգում, այնքան հեսա խոտերի մեջ որ դրեցինք, այնքան սիրուն է ելնելու։ Լետակի բանը նայեք ինչ լավն է։ Դե կպայես ինձ կտաս։ Լավ։ Ինչպես հիշում եք, մենք ցանել էինք, ամեն տարի ես ցանում եմ, չեմ առնում։ Հիմա կողքերից սիրուն կշարենք ձվիկները։ Տարբեր գույների իրար կողքա։ Ահա, ես էլ մեր ձվիկները սիրուն, բայց ուզում եմ տեղափոխեմ կարդինայի մեջ, ես սիրուն բան ունեմ, հավիք ունեմ, ակրիլիկ ունեմ։ Այս գժական թղթերը չենք թափի, սենց կթողնենք կչորանա, մի հետաքրքիր բան կսարքենք։ Երանք վերջացրեցինք, արդեն գնում ենք հավկիթները ներկելու։ Չգիտեմ մենք ճիշտ ժամի ենք ամ թե չէ, ուղղակի մեզ այս ժամին է հարմար։ Մենք միշտ անում ենք նենց ոնց որ մեզ է հարմար։ Всё, ներկեցինք, տեղավորեցինք ձևիկները։ Էշենց։ Գնամ մասերս ֆենեմ արդեն սառեցի։ Հիմա գույնը չենք հասկանա ինչ ա եղել։ Ֆենեմ առավոտը նոր կերևա։ Բայց սառում եմ արդեն գնամ ֆենվեմ։ Հետո պետք է գամ էլի աման լվամ, ինչ եմ ես անում սաղորը, աման եմ լվամ, ամե պատրաստենք երեխեքին քնասնենք, որ լայվ մտնենք։ Ես մի արև նկարեցի, չարաջաջի, դուրս ելավ, արևը սարից ելավ, արևն ամպից ամպտարավ։ Արդեն անցավ մի օր, հիմա մենք նստել ենք սեղան, հեսա կսկսենք արդեն ձատիկի խաղը։ Համեր մասերս ցույց տամ, գնամ արևին ցույց տամ մասերս, այսօր կակրազ արևա։ Էսա գույնը մասերից, բայց արև չկա, որ լավ երևա։ Հլա։ Հավեսա, վատը չի։ Մի քիչ որ թափվի, բացվի։
Սպասում ա տղես որ Վատան Սարգսյանի հաղորդում։ Դավայցի կրվում ենք, դավայ, գնացինք։ Անյա եկեք։ Մամ, Պրոբեշնիկ դու գինին շուտա, բացի։ սպասիք մի հատ կրվենք նոր։ Եկեք։ Ես ում եմ կրվելու։ Երեք սավին հաղթել եմ։ Քանի կանք պետք է կրվենք իրար։ Երեք սավին հաղթել Մի եմ։ հատ դուք իրար հետ կրվեք հլը նկարեմ ձեզ։ Դավայցի։ Մեծ պրոբեշնիկը հան։ Նոյա ջարդի։ Իրապը կյանքսի մատ նկարեմ։ Դավայ։ Աստրանով։ Ա, պապիկ ուժեղը քեզ ա տալիս։ Մեծ պրոբեշնիկը հան։ Հիմա էսան ջարդի։ Ճարտի, Ես ախոր ջարդի։ Սրանը ջարդի։ Ջարդի, հաղթեց։ Հաղթեց, տեսան ոնց հաղթեց։ Սաղին հաղթի։ Էսի բանը։ Նորմալ է, որ իմ ձուն ընկավ ձեռից ես ջարդվեց առանց կռիվանելու։ Զույա, տես։ Դե եկեք կրվենք, մեկը կրվենք։ Լվրեն նայն սիրունա։ Ման դու արի հետս կրվի։ Ես կարսին Ով է հետս կրվում։ Էդ չես կրվում։ Վեր։ Վեր կրվեմ, ես մեջտեղով եմ ջարդելու քեզ։ Ձեռից պետք չի կրվել։ Տեսեք ինձ զույեմ ձեզի ներքե բերե։ Չեք կրվում հետս։ Արի։ Ահա Մեննա։ Արի։ Սար։ Արի։ Ես եմ հիմա։ Վրա այդ տվե։ Ես եմ հիմա։ Ամնաս Սերուն կարսին Ես ձուն սախին ջարդեց։ Չես Ոչ մեկ չի կարում տղիս հաղթի։ Ջարդեց, ահա։ Նորմալ է, որ ես սալֆետկայով ուզում էի բրտուճանի։ Պեցինք դաշնամուրի, հիմա եկե մեզ արևին ենք տվեն, ես լավ արև, ա։ Ատը լավ եմ նվագում այդ դուրս Դեղ մի համ նվագեցի Ովի թղինամ Գնել եմ ես աթորուտ։ Գախի տվեց, հապա։ Կրել, խորվածի համար, աղք, աչքես դուս եկավ։ Այսօր քյաբապա ու հավիք։ Ես ստեղ եմ, տականում եմ, կրակի։ Դե չկան, դե հող այդ։ Հավնա եկի։ Սոճնեն։ Առանց թիթիզությունների սեղան, խնդրեմ։ Սենց։ Արդեն վարի գնացած կրված ծվեր, տնական կտղտած ոնց հարմարա պանիր, կանաչեղեն, կծուցիծակ ու հաց։ Ավել ոչ մի բան պետք չի, երջանիկ լինելու համար։ Ու իհարկե առողջ ծնողներ, առողջ երեխաներ, առողջ ընտանիք։ Ավել բան երջանիկ լինելու համար պետք չի։ Ես էլ այսպես իմ շատ սիրելի հետևորդներ, փորձեցի 2 օրով կիսվել ձեզ հետ, կարծում եմ հավանեցիք, եթե հավանեցիք, արդեն գիտեք, ես մի անմեկ ինձ շուննել ուզում ա քյաբապ տանի, գնացի, սիրում եմ բոլորիդ։